Բարև ձեզ, հրապարակումն է եթերում, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը նախ կարճ մի քանի տողով։ Զբաղվածության ծրագիր Լեռնային Ղարաբաղի տեղամասների համար պետությունը կվճարի կրթության համար կտա առաջին ամիսների պրակտիկայի աշխատավարձը կփոխատուցի հարկերը։ Անձնական օգնականներ ֆունկցիոնալության խնդիր ունեցողների համար կառավարության որոշմամբ նրանք կօգնեն զարգանալ անկախ ունեցած հմտություններից։ Պետ պատվերով 2023-ին բուժ ծառայություն է ստացել մոտ 900 000 քաղաքացի, ինչ փոփոխություն է եղել համակարգում, մանրամասնում է առողջապահության ոլորտի պատասխանատուն։ 2 300 000 զբոսաշրջիկ նախորդ տարի կայուն աճում է ձմռան ամիսներին Հայաստան այցելողների թիվը։ Զբաղվածության պետական աջակցության ծրագիր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար։ 3 բաղադրիչով՝ ուսուցում, պրակտիկա, աշխատանք պետությունը կօգնի հնարավորինս հեշտ ինտեգրվել մեր աշխատաշուկայում։ Կվճարի կրթության համար, պրակտիկայի դեպքում աշխատավարձը, իսկ աշխատանքի անցնելուց հետո կփոխատուցի հարկերը։ Գործատուին և շահառուին հանդիպելու հարցում օգնում է միասնական սոցիալական ծառայությունը, որնի դեպ թիրախային խմբի ավելի քան 600 մարդու զբաղվածության հարց արդեն կարողացել է լուծել։ Ծրագիրը լրացուցիչ խթան կլինի աշխատանքի տեղավորման համար։ Նոր աշխատավայրը Արագածոտնի մարզային գրադարանը կամ ինչպես այստեղ են ասում գրքատունը արդեն 2 ամիս է Լորայի համար իրեն այնքան անհրաժեշտ դրական լիցքեր ստանալու և տալու հասցե է դարձել։ Գիրք կարդալը դա իմ տարերքն է, ծանոթանում եմ, վերընթերցում եմ, նոր գրողների եմ բացահայտում։ Մարտունու շրջանի Եմիշճյան գյուղի դպրոցում դասվար է աշխատել երկար տարիներ, բռնի տեղահանությունից հետո նոր հասցե ընտրելով աշտարակը անմիջապես դիմեց զբաղվածության կենտրոն օր առաջ գործի անցնելու մեծ մղումով։ Օրերի ընթացքում ծանոթանում եմ սպասարկման աշխատանքին, այստեղ շատ եռուն մթնոլորտ է, բոլոր աշխատանքներում ներգրաված եմ։ Գրադարանավարների մեծ թիմում բացի Լորայից մեկ նոր եկել ունեն Լուսինեն։ Մարտակերտի Չլդրան գյուղից աշտարակ են հասել մեծ ընտանիքով Լուսինեն, այս պահին տան միակ աշխատողն է, գրքերի համալրման ցուցակներն է կազմում, գրադարանի սոցիալական էջերն է վարում նաև։ Ռուսազլեզի մասնակետ եմ, բայց այս պահին ինձ այնքան լավ եմ ուզում գրադարանում, որ ուրիշ աշխատանք չեմ ուզում, ինձ այս գործում տեսնում եմ երկարաժամկետ։ Լուսինեն նույնպես իր գործը գտել է զբաղվածության կենտրոնի միջոցով։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներից արդեն մոտ 600-ին են միասնական սոցիալական ծառայություններն այս ամիսներին օգնել աշխատանք գտել։ Վիճակագրությունը առաջիկայում կփոխվի, մեկնարկում է զբաղվածության ապահովման պետական աջակցության նոր ծրագիր, որտեղ 3 բաղադրիչով՝ ուսուցում և աշխատանք, պրակտիկա և աշխատանք կամ աշխատանք ուսուցում պրակտիկայից հետո պետությունը կօգնի, որ բռնի տեղահանված մեր հայրենակիցներն ավելի հեշտ ինտեգրվեն աշխատաշուկայում։ Ծրագրում ներգրավել կարող են այն շահառուները, որոնք վերջին 1 ամսվա ընթացքում որևէ տեղ չեն աշխատել։ Գործատուի համար պարտադիր պահանջը աշխատանքային հարաբերությունը սկսել են, չնչին պահանջներն են, ինչ հնարավորություն կտա 2 կողմին էլ իրար հեշտ գտնել։ Շահառուին և գործատուին հանդիպել կօգնեն միասնական սոցիալական ծառայությունները, գործակցության հետագա ընթացքը կնախանշի արդեն աշխատանք առաջարկողը։ Գործատուն արդեն հարցազրույց անցկացնելուց հետո ինքն է որոշում ուսուցման մեխանիզմով, պրակտիկայի մեխանիզմով, թե ուսուցում և պրակտիկայի մեխանիզմով հետագայում աշխատանք է ընդունել։ Գործատուն այն որոշել է որտեղ սովորել և ինչ սովորել, կա ստեղ խնդիրը նաև լուծում ենք աշխատաշուկայի հետ ուղիղ կապը։ Մասնագիտական ուսուցման նախապայմանով աշխատանքի անցնելու տարբերակում պետությունը մինչև 50 000 դրամ կրթաթոշակ է սահմանում ամսական, 50 000 էլ որպես ուսման վարձ մինչև 6 ամիս։ Ուսուցումը ավարտելուց հետո գործատուն պարտավոր է լինում առնվազն մինչև 3 ամիս պայմանագիր կնքել։ Պետությունը հոգում է հաջորդ 3 ամսվա եկամտահարկի գումարը մինչև 50 000 ևս։ Եթե գործատուն գտնում է, որ շահառուին գործի անցնելուց առաջ միայն փորձ է անհրաժեշտ, ապա այս դեպքում կնքվում է 6 ամսյա պայմանագիր, 3 ամիսը պրակտիկայի համար, 3-ն աշխատանքի։ Առաջին փուլի համար կառավարությունը փոխանցում է 165 000 դրամ ամսական որպես աշխատավարձ, հարկերը ներառյալ։ Իսկ եթե կարիք լինի առաջնորդվելու ծրագրի 3-րդ կոմպոնենտով ուսուցում, պրակտիկա, հետո միայն աշխատանք, կառավարությունը հոգում է բոլոր 3 փուլերի համար առանձին ճիշտ այնպես, ինչպես նախորդ բաղադրիչներով. ուսուցման դեպքում կրթաթոշակ ուսման վարձ, պրակտիկայի համար աշխատավարձ, աշխատանքային փուլում էլ հարկերի փոխհատուցում։ Պարբերաբար հանդիպումն ենք ունենում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների հետ, միջև նախագիծը նախագծի վերածելու գաղափարական մասը քննարկվել է թե իրանց հետ, թե գործատուների հետ, թե նաև միջազգային փորձագետների հետ, միջազգային փորձը և Հայաստանի փորձը ցույց է տալի, թե ուսուցման, թե պրակտիկայի մեխանիզմով անցածները հետագայում ավելի մրցունակ են։ Նախնական նախատեսվածը իրականացնել 1000 ծրագիր, եթե դիմումներն ավելի շատ լինեն, թիվը կվերանայվի։
անձնական օգնականներ մտավոր հենաշարժողական կամ տեսողության հետ խնդիր ունեցողների համար։ Անցած տարվա պիլոտից հետո ծրագիրը լրամշակվել է ու արդեն կառավարության որոշմամբ մեկնարկում է ամբողջ հանրապետության տարածքով։ Ցանկացած չափահաս պարտադիր վերապատրաստումներից հետո ֆունկցիոնալության որևէ խնդիր ունեցողի կարող է խնամել, աջակցել որոշում ներկայացնելու հարցում, օգնել տան գործերն անել։ Չշփոթեք տնային աշխատողի հետ։ Անձնական օգնականները մարդիկ են, որոնք օգնում են զարգանալ անկախ ունեցած հմտություններից։ 2024-ին ծրագրի համար հատկացվել է 151 միլիոն դրամ։ 16-ամյա աղջկա համար երաժշտությունը զգացողություններն արտահայտելու լավագույն միջոցն է։ Այնինչ չի տեսնում, բայց զգում է, հաճախ նաև իր ստեղծագործություններով է փոխանցում։ Աշխարհի մասին քո տպավորությունները, զգացմունքները ինչ-որ ձև պիտի արտահայտես։ Վաղաժամ ծննդաբերությունից հետո պարզվել է, փոքրիկը տեսողության խնդիրներ ունի։ Մի քանի անգամ վիրահատել են, բայց ապարդյուն։ Ծնողների մտահոգությունը մեղմում է Վիկտորիայի ապրելու կամքը, լավատեսությունը, որոշ իրավիճակներում հումորի զգացումը։ Մի անգամ մաման լույսը վառեց, չգիտեմ ինչ ասաց, ասաց փոխվի, շորերը ծալի, ինչ արա, ասի մամ ջան, լույսը անջատի, ես մրության մեջ եմ լավ տեսնում։ Խնդիրները ժպիտով է հաղթահարում, ակտիվ է, սիրում է կինո, թատրոն գնալ, զբոսնել, բայց չի ուզում ավելացնել առողջական խնդիրներ ունեցող բազմազավակ մոր հոգսերը։ Ուրախ եմ, որ հիմա օգնական ունեմ, որովհետև ավելի ազատ ու անկախ եմ։ Անցած տարի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունն իրականացրեց անձնական օգնականի ծառայության փորձնական պիլոտային ծրագիրը, շահառուներից էր նաև Վիկտորիան։ Նպատակը հաշմանդամություն ունեցող անձանց մեկուսանալը բացառելն է, նրանց կրթության աշխատելու իրավունքները իրացնելը։ Այս տարի արդեն ծրագիրը կմեկնարկի կառավարության որոշմամբ հաստատված լրամշակված։ Անձնական օգնականի ծառայություն կարող է ստանալ անձի ֆունկցիոնալության գնահատման համակարգով գնահատված ցանկացած քաղաքացի, ով 15 տարեկան եւ ավել է եւ ունի մտավոր հենաշարժական կամ տեսողության խնդիրներ եւ ով աշխատում կամ սովորում է եւ կամ հավաստում է, որ կաշխատի եւ կսովորի։ Չեմ ուզում բավարարվել միայն երկով, ուզում եմ զբաղվել թարգմանչությամբ եւ բանասիրությամբ։ 2023-ին հաշմանդամություն ունեցող ավելի քան 40 մարդ անձնական օգնական է ունեցել։ Օգնական կարող է լինել ցանկացած չափահաս, այդ թվում շահառուի ընտանիքի անդամը, ով անցել է վերապատրաստման դասընթացները։ Ով է առհասարակ անձնական օգնականը, ինչ ֆունկցիաներ ունի, աջակցել կարողություններ զարգացնելու, ուղեկցել մշակութային միջոցառումներին, ուղեկցել աշխատավայր, սովորեցնել ինչ-որ բան անել, զարգացնելու անկախ կյանքի հմտությունները, այո, աջակցել տնային աշխատանքներում, բայց երբեք տան աշխատողը չդառնալ։ Անձնական օգնական հաշվարվելու համար վերապատրաստման դասընթացներին մասնակցելը պարտադիր է։ Դրանք կօգնեն հենաշարժողական, մտավոր կամ տեսողության խնդիրներ ունեցող մարդկանց հետ ճիշտ աշխատել։ Անձնական օգնականի ծառայությունը տրամադրում է պետությունը։ Խորը խնդրի դեպքում դա կլինի ամսական 140 ժամ, ծանր խնդրի դեպքում 120 եւ միջինի դեպքում, որը վերաբերելի է բացառապես մտավոր եւ հոգեկան խնդիրների պարագայում, կլինի 100 ժամ։ Սահմանվել է բնականաբար 1 ժամվա համար վճարվելիք ժամաքանակ, վարձ, որը կազմելու է 1050 դրամ, ներառյալ հարկերը եւ տուրքերը։ 24 թվականի համար պետական բյուջեով նախատեսել ենք 151 միլիոն դրամ։ Անձնական օգնականը Վիկտորիայի կյանքը լրիվ փոխել է, երբ տանը չէ, անհամբեր սպասում է, ծրագրեր կազմում, պլանավորում միասին անցկացնելու ժամերը։ Մեկ-մեկ որ ասում եմ, ոհ, այնց ոնց ես ապրում, ասում եմ, ասեի ձեզնից լավ եմ ապրում համենայն դեպս։ Կրթություն, աշխատանք, ճանապարհորդություններ, Իտալիա, Անգլիա, ծրագրեր շատ ունի, հետո պիտի ընտանիք կազմի, խնամի իր երեխաներին։ Ոչ ստեղծագործել, ոչ էլ երգել չի դադարի։ Մի նվիրական երազանք ունի՝ նվագել իր ուզած դաշնամուրին։ Պետպատվելով բուրս ծառայությունների մատուցման համակարգում եղել են փոփոխություններ, թեմայի մասին ենք խոսելու տաղավարում, մեր հյուրը առողջապահության ոլորտի պատասխանատուն է։ Տիկին Ավանեսյան, ինչ փոփոխությունների մասին է խոսքը։ Մենք տարվա վերջին իրականացրեցինք պետական պատվերի բաշխման ընթացակարգի կարևորագույն փոփոխություն, եւ եթե մինչեւ այս մեր ընդհանուր ծրագրերի միայն կեսն էին, որ իրականացվում էին օֆերտային պայմանագրի շրջանակներում, մենք վերափոխումից հետո ունենք այսօր արդեն գրեթե ամբողջությունը ծրագրերի իրականացվում է օֆերտային սկզբունքով։ Ինչ է սա նշանակում։ Պայմանագրի շրջանակներում այլևս բժշկական կենտրոնը չունի հստակ սահմանված սահմանաչափեր, այլ մեր սահմանաչափերը վերաբերելի են ընդհանուր ծրագրերին։
ծրագրերին։ Այսինքն în concret ծրագրի շրջանակներով բյուջեով սահմանված է թե ինչքան գումար է հատկացված, ինչքան սպասարկման դեպքերի համար եւ այս սահմանաչափի շրջանակներում արդեն բժշկական կենտրոնները ազատ են իրականացնելու պետական պատվերի շրջանակներում ծառայությունների տրամադրում։ Այսինքն նախկինում տարածքսբին որոշակի գումար որոշակի հասցեներով գնում էր բժշկակազմակերպությունները իրենք արդեն տնօրինում այդ գումարը դրա սահմաններում։ Այո, նախկինում հաշվի առնելով անցած տարվա կատարող կանա, այսինքն փաստացի ծավալները, որը բժշկական կենտրոնը տրամադրել է, ինչը վկայում է, որ քաղաքացիները ցանկություն ունեն օգտվելու տվյալ բժշկական կենտրոնից, սահմանվում է տարեկան այսպես սահմանաչափեր կոնկրետ բժշկական կենտրոնի համար։ Հիմա տրամաբանությունը փոխվել է եւ մենք այսպես քայլ-քայլ մոտենում ենք ապահովագրությանը։ Սա այս պիլոտային ծրագիրը նաեւ մեզ հնարություն կտա առաջիկա 6 ամիսների ընթացքը գնահատելու, տեսնելու դիմելույթյան աճը, տեսնելու դեպքերի վարման դիսցիպլինը եւ այլն մի շարք հարցեր, որոնք կօգնեն նաեւ մեր ապահովագրական ուրեմն բարեփոխման ավելի ճշգրիտ իրականացմանը։ Ինչ են ասում թվերը նախորդ տարվա ընդհանուր պետ պատվերով ծառայությունների մատուցման բյուջեն ինչքան էր։ Տարեց տարի մեծանում է պետական պատվերի շրջանակներում ծառայությունների ծավալը եւ 23 թվականը բացառություն չէր, նախորդիվ 22 թվականի համեմատ եւս ունեինք աճ թվականակի։ 50,000 դեպքից ավել սպասարկում է իրականացվել միայն հիվանդանոցային եւ դժվարամատչելի ծառայությունների շրջանակներում։ Գիտեք, ամեն տարի նաեւ հարցեր են հնչում, որ արդյոք պետական պատվերի սահմանափակումներ կան, արդյոք կրճատվել են գումարները, արդյոք վերջացել են գումարները, բայց թվերը լրիվ այլ բանի մասին են խոսում եւ մենք տեսնում ենք, որ համեմատական տարեց տարվա խոսում է միայն ծավալի մեծացման, սրա մասին են խոսում նաեւ մեր առողջական տվյալների բարելավումները, որը ամենակարևոր արդյունքն է, որ մենք պիտի գրանցենք։ Այսինքն, մեր քաղաքականությունը արդեն իսկ տալիս է իր դրական արդյունքները։ Վերադառնալով արդեն փոփոխություններին, արդյոք սա նշանակում է, որ բուրս ծառայություններ մատուցող հիմնարկների մոտ նաև այսպես մրցակցության հավելյալ մոտիվացիա ձևավորելու նպատակ ունի։ Մինչ այս փոփոխությունն էլ կարող ենք ասել, որ մեր բժշկական կենտրոնները բավական մրցակցային իրավիճակում են եւ իսկապես ծառայությունների տրամադրման թե որակի առումով, թե ժամկետների առումով իրենք փորձում են լավագույնը առաջարկել քաղաքացիներին, որպեսզի ընտրությունը իրենց բժշկական կենտրոնի վրա լինի եւ նաեւ խրախուսելով այս մրցակցային գործընթացը մենք արեցինք փոփոխությունները։ Հիմա այդ երկարացված հերթերը ըստեղության նաեւ որոշակի օրենք կանոնակարգվում են, հաշվի առնելով որ տարբեր հիմնարկներում կարող են որոշակի մատուցված ծառայություններ լինեն։ Այստեղ հերթը վերաբերելի է լինելու արդեն ընդհանուր ծառայության շրջանակներին, օրինակ, ինչ որ մի դժվարամատչելի հետազոտության համար, օրինակ, մենք ունենք ամսական ինչ որ սահմանաչափ։ Հիմա եթե այդ սահմանաչափը լրանա, արդեն հաջորդիվ ամիսների համար մենք պետք է հերթագրումներ իրականացնենք եւ ըստ անհրաժեշտության եւ ըստ ցուցման կարիքի բավարարենք այդ պահանջարկը։ Բայց քաղաքացին ազատորեն կարող է ընտրել թե որ բժշկական կենտրոն գնալ, եթե մի բժշկական կենտրոնում հերթը երկար է, ապա կարող է ընտրել մեկ այլտեղ, որտեղ օրինակ ընդհանրապես տվյալներն էլ մեծ հաշվով հասանելի են։ Տվյալները թափանցիկ են եւ հասանելի են լինելու, այո։ Տիկին Ավանեսյան, պարզ է, որ այսպես հնարավորությունը գրավիչ է բուրս ծառայությունների համար հնարավոր է շատ մարդկանց ընդունելու եւ այսպես ճանապարելու։ Բա որակը, արդյոք այս տեմպերը չեն ազդի որակի վրա։ Շատ ճիշտ հարց եք բարձրացնում, այո, հասանելիությունը ֆիզիկական եւ ֆինանսական շատ կարեւոր է եւ այդ ուղղությամբ, ինչպես նշեցի, մենք տարեց տարի ավելացնում ենք ծավալները, բայց նաև հավասար կարևոր է տրամադրվող ծառայությունների որակը։ Մենք այս մասով եւս շատ կարևոր բարեփոխումների օրակարգ ունենք, որոնք որ արդեն ընթացքի մեջ են։ Դրանցից է օրինակ լիցենզավորման պայմանների փոփոխությունը, մենք վերանայում ենք ամբողջական լիցենզավորման պահանջները եւ դրանք ավելի ամբողջական ենք դարձնում թե սանիտարահիգենիկ, թե քաղաքաշինական եւ թե բժշկական ծառայությունների պրոցեսների կարգավորման մասով, և սա շատ հստակ կերպով նպաստելու է որակի բարձրացմանը։ Բացի դրանից, ուրեմն այս պահին ազգային ժողովում է գտնվում բուժաշխատողների լիցենզավորման մասին օրենքը, որը կարծում եմ կարևոր քայլ է լինելու նաև մեր բուժաշխատողների ընթացիկ մասնագիտական հմտությունների, գիտելիքների բարելավման և դրանց վերահսկման մասով։ Ներդրվում է արդեն իսկ աշխատանքները սկսվել են պիլոտային ծրագիր, բուժ
հաստատություններում, որակի կառավարման համակարգերի ներդրման, եւ հիմա մենք գնում ենք կամավոր ընդգրկման սկզբունքով փորձարկման խրախուսման բժշկական կենտրոնների, հուսով եմ, որ 3 տարիների այս աշխատանքի շնորհիվ մեր բժշկական կենտրոններում էլ կներդրվի այդ մշակույթը, եւ ինչ որ մի պահի արդեն նաեւ ներքին որակի կառավարման համակարգերը կդառնան պարտադիր։ Պետք է մենք նպաստենք, որպեսզի այս բոլոր բարեփոխումները ի վերջո հանգեցնեն մեր ժողովրդի առողջության պահպանման, բարելավմանը, եւ մենք ավելի աշխատունակ, գործունակ, կյանքով լեցուն մարդիկ ունենանք։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Ձեզ էլ։ Հունվարի 1-ից 3-րդ անգամ անընդմեջ գիտաշխատողների աշխատավարձերը բարձրացել են։ Աստիճանական բարձրացումներ են նախատեսված նաև 2025-ին։ Աշխատավարձերի վերանայումից հետո կառավարությունը պահանջում է ավելի շատ ու ավելի բարձր որակով արդյունք։ Փոփոխություններ են եղել գիտական աստիճանով պայմանավորված հավելավճարների տրամադրման կարգում, գիտաշխատողների ատեստավորման համար էլ սահմանվել են նվազագույն չափանիշներ։ Դրանք գիտական կազմակերպությունները կարող են լրացնել կախված աշխատանքի բնույթից։ 25 կամ 50 000 դրամ ամեն ամիս լրավճար գիտնականներին, 2008-ից գիտության թեկնածուներին ու դոկտորներին գումարը փոխանցում էին, եթե նրանք ստանում էին առնվազն նվազագույն աշխատավարձ։ Մի քանի տարի է գիտաշխատողների աշխատավարձերը շատ ավելի բարձր են։ Լրավճարի հատկացման համար կապը նվազագույնի հետ արդեն դարձել է ոչ կենսունակ։ Կառավարության որոշմամբ կարգում փոփոխություններ եղան։ Գիտական աստիճանի հավելավճար տրամադրվում է գիտական և գիտատեխնիկական գործունեության բյուջետային ֆինանսավորմամբ իրականացվող բազային ծրագրերում ընդգրկված, ինչպես նաև աշխատաժամանակի նորմալ տևողությամբ աշխատող գիտական աշխատողներին։ Բազային ֆինանսավորման ծրագրերում ներգրաված ու գիտական աստիճան ունեցողների շուրջ 770-ը համատեղության բանում է նաև այլ աշխատանք։ Նախկինում հասկանալի էր, աշխատավարձերն էին ցածր։ Հիմա գիտության ֆինանսավորման կտրուկ ավելացումից հետո կառավարության համար այս մոտեցումն անընդունելի է։ 2021-ին բազային աշխատավարձային ֆոնդը մոտ 4 միլիարդ դրամ էր, այս տարի այն կգերազանցի 12 միլիարդ դրամը։ 2021 թվականին կառավարությունը ընդունեց որոշում համաձայն, որի բազային ծրագրերում ընդգրկված գիտաշխատողներին նախատեսվեց 22-ից 25 թվականների աշխատավարձի աստիճանական ավելացում, հասցնելով այն հանրապետության մասշտաբով պետական կառավարման համակարգում համեմատելի և համադրելի արժեքների։ Վերջերս կառավարությունը նաև նոր կարգ սահմանեց գիտաշխատողների ատեստավորման համար, նախորդը չէր փոխվել 2021-ից։ Արագ փոփոխվող ու զարգացող մեր օրերում գիտական կազմակերպություններում աշխատանքի շարունակականության համար սահմանվեցին նվազագույն որակականից բացի նաև քանակական պահանջներ։ Օրինակ, գիտաշխատող պաշտոն զբաղեցնելու համար, բնական ճարտարագիտական ոլորտների համար եւ հասարակական ոլորտների համար պարտադիր պայման է, որպեսզի գիտաշխատողը բացի 3 տարվա ստաժից նաև ունենա գիտական հոդվածների կոնկրետ քանակ, մասնարարպես 4 հոդված միջազգային գիտատեղեկատվական շտեմարաններում ընդգրկված։ Հստակ նվազագույն քանակական ցուցանիշներ են սահմանվել ավագ, առաջատար, գլխավոր աշխատողների համար։ Կախված աշխատանքի բնույթից գիտական կազմակերպությունները իրենք կարող են լրացուցիչ այլ պահանջներ ևս ներկայացնել։ Որոշ պաշտոնների դեպքում գիտաշխատողը պետք է լինի նաև առաջին, վերջին կամ նամակագրության հեղինակ։ Մեր գիտնականները պետք է համահունչ լինեն աշխարհի տենդենսներին, դա առաջին հերթին հենց իրանց համար է պետք, որպեսզի իրենք ոլորտի ճանաչված գիտնական լինեն, իրենք պետք է ունենան հղումներ միջազգային գիտատեղեկատվական շտեմարաններից, հոդվածներ, մենագրություններ եւ այլն։ Ատեստավորման գործընթացի ժամանակ ձևավորված հանձնաժողովները գիտաշխատողներին կարող են տալ հնարավոր 3 երաշխավորագիր. կամ պաշտոնին համապատասխանում է, կամ չի համապատասխանում, որը նշանակում է պաշտոնի իջեցում կամ աշխատանքից ազատում, կամ համապատասխանում է ավելի բարձր պաշտոնի։ 2.300.000 զբոսաշրջիկ 2023-ին, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ ոլորտում մոտ 40% աճ է արձանագրվել։ Վիճակագրության համաձայն Հայաստանը որպես նախընտրելի ուղղություն դիտարկում են ռուսները, վրացիները, իրանցիները, եվրոպական երկրներից ավելի շատ գալիս են Ֆրանսիայից ու Գերմանիայից։ Ավանդաբար տաք ամիսներն են համարվել զբոսաշրջային սեզոն։ Հիմա արդեն Հայաստանը գրավիչ է դառնում նաև ձմեռային տուրիզմով։ Դեկտեմբերին մեծ հյուր է եկել ավելի քան 33,000 զբոսաշրջիկ։
Հատիսի ձյունարատ լանջերը տարվա այս եղանակին գրավում են հատկապես արկածային տուրիզմի սիրահարներին։ Ամենահամարձակները ձյունագնացներից են սկսում, ամենագնացներ վարելու հնարավորություն էլ ունեն։ Մեզ շատ դուր եկավ այստեղ երեխաների հետ կարելի է սահել կամ ուղղակի զույգերով ձյունագնացներ կվադրացիկլներ վարել։ Զբոսաշրջային հասցեն 2019-ից է գործում, ամեն տարին լայնում են տարածքը, ավելացնում ծառայությունները։ Լեռնային Հայաստանի գրավչությունը գնահատողների համար ամենաայցելվող հասցեներից է դարձել։ Շյուն ընկալ հասցե է հետաքրքիր ծառայություններով, ինչպես եւ ակնկալում էինք, մենք արդեն տուրեր ենք ամրագրել Գարնանը։ Ամրան ունենք բազմաթիվ երթուղիներ, կվադրացիկլների հետ կապված։ Մեզ մոտ գալիս են էքստրիմիստ սիրահարները, Ռուսաստանից են լինում, Եվրոպայից, տարբեր երկրներից մեզ մոտ գալիս են։ Ամրանն են գալիս եւ ծմրանն է։ 2023-ի դեկտեմբերին գրանցվել է նախորդ տարիների համեմատ ամենաբարձր ցուցանիշը՝ 133,000 զբոսաշրջիկ է եկել։ Այս պայն մանավանդ օրինակ հենց Ռուսաստանից, Դուբայից բավականի հետաքրքրություն կա դեպի Հայաստան։ Դուբայից մանավանդ գալիս են, որտեղ զույն տեսնեն, եւ այդ զմռան տուրիզմը իրենց համար շատ հետաքրքիր է այս պահին, եւ դրա համար մենք Դուբայում, Աբու Դաբիում, Շարժահում բավականի գովազներ եւ Հայաստանի մասին որպես հենց զմռան ուղղություն ներկայացնում ենք։ Վիճակագրական տվյալներով ոչ միայն դեկտեմբերին, այլև 2023-ի ամբողջ ընթացքում է աճել Հայաստանը բացահայտել ցանկացողների թիվը, տուրիստի համար մեր երկիրը գրավիչ է տարվա բոլոր եղանակներին։ 23 թվականին մենք հյուրընկալել ենք 2,300,000 զբոսաշրջիկ Հայաստանում, ռեկորդային տարի ենք ունեցել, համեմատած 18 թվականին 20% աճ, համեմատում ենք 22 թվականին 39% աճ։ Զբոսաշրջիկների մեծ մասը Ռուսաստանից են, տարածաշրջանի երկրներից դեպի Հայաստան են ուղևորվում վրացիները, իրանցիները, եվրոպական երկրներից անցած տարի ավելի շատ եկել են Ֆրանսիայից ու Գերմանիայից, գալիս են նաև Սփյուռքի մեր հայրենակիցները։ Մենք ունենք բավականին նոր թռիչքներ, որ նաև Հայաստանին կապում է ուրիշ երկրներին, եվրոպական երկրներին, եւ դա մեր օգուտին է։ Նոր ուղիղ չվերթներ են նախատեսվում նաև 2024-ին, նոր հնարավորությունները նոր հեռանկարներ կստեղծեն տուրիզմի զարգացման համար։ Դուք դիտում եք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար, առողջ եղեք։